Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, դուք հաղթել եք։ Եվ ես ուզում եմ իրար հետ բարձրաձայնենք այն կարգախոսը, որի ներքո կերտեցինք այս հաղթանակը, եւ ուրեմն Քայլ արա Մերժի Սերժին, Քայլ արա Մերժի Սերժին, Քայլ արա Մերժի Սերժին, Երեք առավոտյան Մարիոթ հյուրանոցում տեղի ունեցավ իմ և Սերժ Սարգսյանի այժմ արդեն հայտնի հանդիպումը և նա հանդիպման կեսից թողեց ու հեռացավ։ Այդ պահից ինձ համար հասկանալի էր, որ նա այլևս հեռացել է նաև վարչապետի պաշտոնից։ Երեկ, երբ ազգային անվտանգության ծառայության մի խումբ աշխատակիցներ ինձ առևանգեցին Արցախի Պողոտա Էրեբունի խաչմերուկից և տանում էին հույժ գաղտնի պայմաններում Սևանի ոստիկանության բաժին, ես նրանց հետ հումորներ էի անում, կատակներ էի անում և նրանք չէին հասկանում, թե ինչու եմ այդպես վարվում, ես նրանց բացատրում եմ, ասում եմ տղերք, Սերժի իշխանությունը այլևս չկա, դուք չեք հասկանում, որ Հայաստանի Հանրապետությունում այս պահից կա նոր իշխանություն և այդ իշխանության անունն է Հայաստանի Հանրապետության ժողովուրդ։ Ինձ պահում էին կատարյալ մեկուսացման պայմաններում, բայց մի X պահից, երբ իմ խուտ սկսեցին այցելել ամենաբարձրաստիճան պաշտոնյաները, ես հասկացա, որ մեր հռչակած թավշյա ոչ բռնի ժողովրդական հեղափոխությունը հաղթել է։ Այսօր առավոտյան ինձ ասում էին, առաջարկում էին համաձայնվել, որ Սերժ Սարգսյանը հրաժարական տա հոկտեմբերին։ Երկու ժամից ինձ առաջարկում էին, որ Սերժ Սարգսյանը հրաժարական տա մի ամսից։ Ավելի ուշ ինձ առաջարկեցին, ես այդ ժամ իմ երև ձերբակալված անձանց պահման վայրի խցում։ Մարդ հավատաց է ժողովուրդ ջան այնտեղ։ Այնտեղ էլ մարդ վատացել է, այստեղ էլ խնդրում եմ մոտեցեք։ Ինձ առաջարկում էին որ Սերժ Սարգսյանը այդ երրորդ առաջարկներ հրաժարական տա ապրիլի 25-ին
Ես լսեցի նրանց բոլոր առաջարկները եւ արեցի իմ սեփական առաջարկը ձեր անունից եւ ասացի Սերժ Սարգսյանը պետք է հրաժարական տա 2 ժամվա ընթացքում եւ Սերժ Սարգսյանը 2 ժամվա ընթացքում հրաժարական տվեց Ես ուզում եմ, սակայն տոնելով տոնենք, այո մենք պետք է տոնենք այս իրադարձությունը, որ ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխությունը տարել է իր առաջին ամենակարևոր հաղթանակը, բայց ուզում եմ հիշեցնել, որ մեր օրակարգում ոչ թե մեկ այլ մի քանի հարց էր դրված քայլ առաջին Սերժ Սարգսյանը հրաժարական է տալիս վարչապետի պաշտոնից դա արդեն տեղի ունեցած է Քայլ 2 ազգային ժողովը վարչապետ է նշանակում ժողովրդի թեկնածուին Եվ դա պետք է տեղի ունենա առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում մեկ շաբաթից որից հետո Հայաստանի Հանրապետությունում պետք է տեղի ունենա ներողություն դրանից առաջ ձևավորվում է վարչապետի նշանակումը ժողովրդի թեկնածուի նշանակումից հետո ձևավորվում է ժամանակավոր կառավարություն որից հետո պետք է տեղի ունենան հնարավոր ամենաշուտ տրամաբանական ժամկետներում արտահերթ խորհրդարանական ընտրություններ Ուրեմն մարդը վատացել է տեղ Ենտեղ մարդը վատացել հարգելի բժիշկներ խնդրում եմ մատիս ուղղությամբ Մենք ասացինք որ պատրաստ ենք քննարկել Սերժ Սարգսյանի իշխանությունից հեռացման եւ իշխանության անցնցում փոխանցման պայմանները եւ հիմա քանի որ Սերժ Սարգսյանը այլևս հեռացած է մենք պատրաստվում ենք չորեքշաբթի օրը առավոտյան ժամը 11-ին Մարիոտ Արմենիա հյուրանոցում շարունակել բանակցությունները իշխանության անցնցում փոխանցման օրակարգի շուրջ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Կարապետյանի հետ Ես հույս ունեմ որ հանրապետական կուսակցության վերնախավը միանշանակ եւ անվերապահորեն կճանաչի ժողովրդական Թավշյա ոչ բռնի հեղափոխության հաղթանակը
Եվ այս փաստի արձանագրումը որքան շուտ տեղի ունենա, այնքան ավելի լավ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար։ Ես ուզում եմ, որ մենք միանշանակ եւ աներկվա արձանագրենք մեր հռչակած թավշյա ոչ բռնի ժողովրդական հեղափոխությունը չի կարող կիսատ մնալ, այն պետք է շարունակվի մինչև վերջ եւ ես հույս ունեմ, որ դուք բոլորդ կանգնած եք հանուն այդ վերջնական հաղթանակի։ Եվ ուրեմն քայլ արա Մերժի Սերժին, քայլ արա Մերժի Սերժին, քայլ արա Մերժի Սերժին, քայլ արա Մերժի Սերժին։ Եթե Սերժ Սարգսյանը եւ Հանրապետականը հույս ունեն, թե այս ամենի արդյունքում ստեղծելու է մի իրավիճակ, որ իրենք շարունակելու են ստվերից ստվերային կառավարում իրականացնել, ես հորդորում եմ բոլորին րոպե առաջ մոռանալ այդ միտքը, ժողովուրդը հաղթել է եւ ժողովրդի հաղթանակը պետք է ճանաչվի անվերապահորեն առանց նախապայմանների։ Հաջորդ թեման Ժողովուրդ ջան, Հայաստանում երկար տարիներ հաստատված է եղել ատելության, վրեժխնդրության, վենդետայի մթնոլորտ։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ մենք իրար հետ արձանագրենք, որ Հայաստանում ատելության մթնոլորտի էջը փակված է։ Ներքաղաքական, ներհասարակական կյանքում ատելության եւ վենդետայի մթնոլորտը պետք է բացառել։ Եվ ես ուզում եմ դիմել բոլոր նրանց, ովքեր մտածում են, համարում են, թե այս հեղափոխությունը թշնամական է իրենց նկատմամբ, ուզում եմ դիմել բոլոր նրանց, ովքեր հիմա ճամպրուկներն են հավաքում կամ մտածում են հավաքելու մասին։ Եկեք ես հիասքանչ դրոշին ծափենք, ծափերով դիմավոր։ Եվ ես ուզում եմ դիմել բոլոր այն քաղաքացիներին, գործարարներին, ովքեր անհանգստություն ունեն
Քաղաքական այս գործընթացի հետ կապված եւ մտածում են, թե սկսելու է վրեժխնդրություն եւ վենդետա, ճամպրուկներն են հավաքում, երկրից դուրս գնալու, կապիտալը Հայաստանից հանելու համար։ Հարգելիներս, մի արեք այդ բանը, որովհետև վենդետա չի լինելու, որովհետև ատելություն չի լինելու, վրեժխնդրություն չի լինելու, Հայաստանի Հանրապետությունում այս պահից սկսած հաստատվելու է ազատության, եղբայրության, օրինականության, հավասարության եւ ազգային միասնության մթնոլորտ։ Ես ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանություններին, որ նրանք ի հեճուկս տարածվող խուճապային լուրերի, ստահոդ լուրերի այս իրավիճակում պահպանեցին կատարյալ զսպվածություն եւ չեզոքություն եւ չտրվեցին գայթակղությունների եւ չտրվեցին սադրանքների։ Եկեք ծափահարենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը։ Հաջորդը մենք ունեինք ձեռք ենք բերել վարչապետի հիմա արդեն ժամանակավոր պաշտոնակատարի հետ ձեռք ենք բերել շատ հստակ պայմանավորվածություն, որ Թավշյա հեղափոխության բոլոր ձերբակալված անդամները անհապաղ պետք է ազատ արձակվեն, անհապաղ։ Ժորժան, խնդրում եմ, այդ հրավառությունը հետո կանեք, ելույթները մի ընդհատեք, որովհետև դա խանգարում է շատ։ Ժորժան, խնդրում եմ նոր հրավառություններ չմիացնել։ Ես ակնկալում եմ, որ մեր շարժման բոլոր ձերբակալված և կալանավորված անդամները անհապաղ մինչև օրվա վերջ, մինչև մեր միջոցառման ավարտը, իսկ միջոցառմանը հետևելու է համերգ, նրանք պետք է բոլորը առանց բացառության ազատ արձակվեն։ Ժորժան, ուրեմն այսօր մենք խոսում ենք մեր շարժման
անդամների ազատ արձակման մասին հասկանալի է, որ հաջորդ փուլում մենք պետք է անդրադառնանք քաղաքբանտարկյալների խնդիրին եւ բոլոր քաղաքական բանտարկյալները պետք է ազատ արձակվեն։ Հիմա ես նաև կոչ եմ անում, որ այս պահից սկսած չնայած այդ թեմայով արդեն խոսակցություն մի քանի ժամ ունեցել եմ, ոստիկանությունը դադարեցնում է անհապաղ մեր շարժման մասնակիցներին բերման ենթարկելու գործընթացը, բայց ես նաև ուզում եմ, որ մենք շատ հստակ պայմանավորվենք մի հարցում, պարզ է, ես արդեն ասացի, որ Հայաստանում իդեմս ժողովրդի կա բոլորովին նոր իշխանություն, բայց մենք նաև պետք է ցույց տանք, որ այդ իշխանությունը, ժողովրդի իշխանությունը ի վիճակի է իրավիճակը պահել 100%-ով կառավարելի, եւ ես հույս ունեմ դուք էլ համաձայն կլինենք, որ այսօրվա մեր տոնակատարությունը որևէ տհաճ միջադեպով չպետք է նշանավորվի։ Այսօրվա մեր տոնակատարությունը պետք է լինի ուրախ, պետք է լինի հաղթական, պետք է լինի զվարթ, բայց որևէ ծառի ճյուղի, որևէ վնաս պետք է չհասցվի։ Հատուկ խնդրում եմ եւ կոչ եմ անում զերծ մնալ ալկոհոլի օգտագործումից, դա կարող ենք անել երեկոյան մեր տներում, 8 ժամի հաղթանակը նշել բայց տներում։ Ես ձեզ նորից կոչ եմ անում բացառիկ հարգալից վերաբերմունք բոլոր ոստիկանների եւ իրավապահ համակարգի աշխատողների նկատմամբ, միևնույն ժամանակ ակնկալում եմ եւ պահանջում եմ, որ ոստիկանությունը նույնպիսի վերաբերմունք ցուցաբերի Հայաստանի Հանրապետության հաղթական քաղաքացու նկատմամբ։ Մենք այս պահից սկսած պետք է լրջորեն զբաղվենք Հայաստանի ապագայի, ընդ որում ոչ թե հեռավոր ապագայի, այլև շատ մոտիկ ապագայի կառուցման եւ իրագործման հարցով։ Հայաստանի Հանրապետությունը պետք է այլևս լինի ազատ եւ երջանիկ պետություն։ Հայաստանի քաղաքացին պետք է լինի ազատ, երջանիկ եւ բարեկեցիկ։ Եվ ես համոզված եմ, որ մենք միասին շատ շուտով կերտելու ենք, իրականություն ենք դարձնելու, ամբողջացնելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանը։ Եվ ուրեմն Հայաստան, Հայաստան, նախկինում մի քանի անգամ
հայտարարել եմ, որ մեր քաղաքական շարժման Թավշյա այս հեղափոխության մեջ աշխարհակաղակական ոչ մի կոնտեքստ, ոչ մի դավադրություն գոյություն չունի։ Սա ուղն ու ծուծով մաքուր զտարյուն հայկական Թավշյա հեղափոխություն է եւ որևէ այլ մեկնաբանություն չի կարող լինել եւ ես ուրախ եմ, որ աշխարհի տարբեր երկրներ ի գիտություն են ընդունել մեր այս ուղերձը եւ հենց այդպես էլ ընկալում են իրավիճակը։ Ես շատ կարևոր եմ համարում, որ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը արձագանքելով Սերժ Սարգսյանի հրաժարականին եւ Թավշյա հեղափոխության հաղթանակին ասել է. Հայաստան, Ռուսաստանը միշտ քեզ հետ է։ Եվ ես հույս ունեմ, որ նմանատիպ արձագանք կլինի նաև միջազգային հանրության մյուս առանցքային ներկայացուցիչներից։ Ժողովուրդ ջան, այսօր տոն է ձեզնից յուրաքանչյուրի համար, յուրաքանչյուր հայի համար եւ դուք բոլորդ այս տոնը կերտել եք սեփական ձեռքերով։ Եվ ես ուզում եմ ասել այն, ինչ ասեցի այսօր բանտից դուրս գալուց եւ այս հրապարակ հասնելուց հետո Հայաստանի Հանրապետության ժողովուրդ, քո ցավը տանեմ, ապրիլի 24-ն է եւ ես կարծում եմ որ այս հաղթանակով մենք մեր մեծագույն տուրքն ենք մատուցել հայոց ցեղասպանության բոլոր զոհերին։ Մարդ հավատացել ստեղ։ Եվ հայ ժողովուրդը ցույց տվեց, որ ցեղասպանությունը իր համար անցյալ է։ Հայ ժողովուրդը այլևս երբեք չի պարտվելու, որովհետև մենք հաղթած հաղթանակի ժողովուրդ ենք։ Մենք մեծագույն տուրք ենք մատուցել առաջին հանրապետության հիմնադիրներին եւ Սարդարապատի հերոսներին։ Մենք այս հաղթանակով մեծագույն տուրք ենք մատուցել
Ղարաբաղյան պատերազմի զոհերին։ Մենք այս հաղթանակով մեծագույն տուրք ենք մատուցել քառօրյա պատերազմի զոհերին։ Եվ մենք այս հաղթանակով մեծագույն տուրք ենք մատուցել 2008 թվականի մարտի 1-ի զոհերին։ Դու հաղթել ես Հայաստանի ժողովուրդ եւ որևէ մեկը այլևս չի կարող այդ հաղթանակը քեզնից խլել։ Հաղթանակ։ Վաղը ապրիլի 24-ին եթե արտառոց ոչ մի բան չպատահի, վաղը մեր գործողությունները նվիրում ենք, տեղավորում ենք օրվա խորհրդի համատեքստում եւ վաղը առաջարկում ենք, որ վաղը ժամը 15:00-ին մենք այստեղից Հանրապետության հրապարակից իրար հետ քայլենք դեպի Ծիծեռնակաբերդ։ Մեր նահատակներին ասելու իմ տառապած, մեր տառապած, մեր սրի քաշված, մեր տնավեր արված, մեր կոտորված ժողովուրդ, դու այլևս հաղթող ես եւ դու այլևս անպարտ ես։ Հաղթանակ, հաղթանակ, հաղթանակ։ Խնդրում եմ բեմարտակի հետևը, շատ շտապ, բժիշկներին խնդրում եմ, շատ շտապ, ճանապարհ բացեք, խնդրում եմ, ասում են, որ մարդը շատ, այստեղ է իմ ձեռքի ուղղությամբ ճանապարհ բացեք բժիշկների համար, արագ ժողովուրդ։ Համեցեք, եկեք անցեք։ Սիրելի ժողովուրդ, մեր հեղափոխության առաջին փուլը ավարտված է եւ ես ուզում եմ Ժորժան ուշադիր, էլի մի հատ կարևոր բան կա։ Եվ ես ուզում եմ բժիշկը այստեղ ասեք թող մոտենա այս հետևը։ Այստեղ մարդ հավատացել։ Ժորժան, խնդրում եմ էլի։ Խնդրում եմ մի քիչ բան, տենց խուճապահար լուրեր մի տապ, բան մի արեք, հա, հանդարտվեք։ Խնդրում եմ հանդարտվեք։ Ժորժան, ինչպես Սերժ Սարգսյանի հետ բանակցություններից առաջ ես ստացա ձեր լիազորությունը, խնդրում եմ հաստատել, որ լիազորում եք ինձ բանակցելու
վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարի հետ իշխանության անցնցում եւ անվերապահ ժողովրդին փոխանցելու թեմայի շուրջ խնդրում եմ ավելի վստահ